Ողջույն, սիրելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, միացեք մեր ալիքին, որպեսի առաջին ենց դուք տեղեկանակ ամենահետաքրքիր իրադարձությունների մասին։ Ստացվում են տեղեկատվություններ այն մասին, որ Ռուսաստանի Դաշնության Կուրսկի շրջանում հերթական անգամ մեծ հարձակում է գործել Ուկրաինայի բանակը, և այս անգամ կրկին հարձակումը թուրքական բայրակտարներով են իրականություն դարձրել, և որոշակի աղբյուրների փոխանցմամբ ռուսական կողմը ունի բավականին շատ զոհեր և կորուստներ։ Ռուսական կողմի համար կռվում են ոչ միայն ազգությամբ ռուսներ, մենք գիտենք, որ ազգությամբ նույնիսկ հայեր են կռվում, Ռուսաստանի մեր սիրելի հայերը և չեչեններ, ուզբեկներ, տաջիկներ և նաև ադրբեջանցներ։ Մեզ ասած տեղեկատվությունների համաձայն բազմաթիվ ադրբեջանցներ են զոհվել և վիրավորում ստացել վերջին օրերին ուկրաինական կողմի հարձակումների հետևանքով, ու մենք ինչ ենք նստած մտածում, որ տեսեք աշխարհը ինչքան կլոր է փոխաբերական իմաստով, որ ինչ անես, դա մի օր վռալու է և գա կպնի քեզ։ Թուրքական բայրակտարներով ադրբեջանցները սպանում էին հայերին, հիմա թուրքական բայրակտարները սպանում են ադրբեջանցներին։ Սա ըստ էության որոշակի կերպով նաև արդարության վերականգնում է, իհարկե մենք ոչ մեկի մահով չենք ուրախանում, որովհետև մենք քրիստոնյա ազգ ենք և արժանապատվություն ունենք, բայց խոսում ենք այսօր կյանքի բումերանգ լինելու մասին։ Եվ եթե ադրբեջանցի զինվորները չզոհվեին Ուկրաինայում, միգուցե մի օր հայերի դեմ դուրս գան և փորձեին հայ սպանել, այսինքն նույնիսկ իհարկե չի կարող քննադատվել այն կարծիքը, որ մենք կասենք, թե ինչ-որտեղ ուրախալի է ադրբեջանցների բանակի վերացում, որտեղ դա մեր ազգաբնակչության և Հայաստանի Հանրապետության համար լավ է։ Ինչքան քիչ թշնամի, ինչքան քիչ թշնամական բանակ, այնքան Հայաստանի Հանրապետությունը կլինի էլ ավելի անվտանգ և ուժեղ։ Ադրբեջանցիները պնդում են, որ ռուսը եկավ իրանց զինվորներին տարավ ու հիմա Կուրսկի շրջանում կոտորվում են ադրբեջանցները, և Ադրբեջանի նախագահ Ալիևը ոչ մի բան չի կարողանում անել։ Ինչ պետք է անի Ալիևը? Ինքը ընկել է մի փակուղի, որի մեջ Հայաստանի Հանրապետությունը երկար տարիներ գտնվում էր, ու մենք շատ լավ գիտենք, թե ինչպիսի վերջաբան է ունենալու Ադրբեջանը, ավելի վատ, քան հայերը ունեցան։ Սա թող իրանք լսեն ու հասկանան, մենք իհարկե գիտենք, որ այս տեսանյութերը նաև հայեր են հասկացող ադրբեջանցներ են նայում, և ուզում ենք իրանց ասել, որ այնինչ Պուտինը արեց Հայաստանի հետ, նույնը անելու է և ավելի վատ Ադրբեջանի հետ, թող Ղարաբաղյան հաղթանակով չուրախանան և մտածեն, թե ինչպիսի վատ հետևանքներ է դա իրենց բերելու, որովհետև իրանք Ղարաբաղը պարտքով գնել են Ռուսաստանից, և երբ որ կգա պարտքը մարելու ժամանակը, այդ ժամանակ իհարկե ադրբեջանցները կհասկանան, թե ինչի մասն ենք մենք հիմա խոսում։ Բայց և ինչպես ասում են, շաբաթ ուրբաթից շուտ եկավ, այսինքն արդեն սկսել է Ռուսաստանը պահանջներ ներկայացնել ադրբեջանցներից, արդեն սկսել է Ադրբեջանը ենթարկվել ամբողջությամբ Ռուսաստանի Դաշնությանը և դարձել է Ռուսաստանի ստրուկը, ոնց ուզում օգտագործում է։ Մեզ համար սա մի կողմից հաճելի տեսարան է, թե ինչպես է Ռուսաստանը ոնց ինչ ուզում անում է Ադրբեջանի հետ, և Ադրբեջանի ղեկավարությունը դարձել է ռսի ստրուկ։ Մեզ համար սա հաճելի է, բայց մեզ համար սա իհարկե նաև վտանգներ է պարունակում, որովհետև կարող է մի օր էլ Ադրբեջանի ցանկությունը կատարի Ռուսաստանը, որպեսզի այդ երկիրը շարունակաբար մնա իր կողքին, և այդ ցանկությունները բնականաբար կապված կարող են լինել Հայաստանի Հանրապետության անվտանգության և տարածքային ամբողջականության հետ։ Մենք ականատեսը եղանք վերջին օրերի ընթացքում, թե ինչ կատարվեց։ Պուտինը գնաց Բաքու, հիշեցին, որ պետք է Սյունիքի Միջանցքի հարց քննարկեն։ Միջև Պուտինի Բաքու գնալը, այդ հարցը փակված էր, Հայաստանը արդեն ասել էր, որ նման բան չի կարող տեղի ունենալ, պարսիկները ասել էին, որ դա իրանց համար կարմիր գիծ է, և պարսիկների խոսքից հետո այդ թեման փակվեց, Ռուսաստանը չխոսեց, Ադրբեջանը առավել ևս ասեց, որ իրանց դա պետք չի, պարսիկների ճանապարհով իրանք շատ էլ լավ երթևեկում են, դա իրանց պետք չի։ Հետո Ռուսաստանը սկսեց խոսել, դեռևս միջև Պուտինի Բաքու գնալը Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Մարիա Զախարովան անընդհատ շեշտում էր, որ միջանցքը պետք է բացվի, հայերը ստորագրել են, հայերը պետք է իրանց ստորագրության տերը լինեն։ Հետո Պուտինը գնաց Բաքու, զանգեց
Փաշինյանին Բաքվի այցից անմիջապես հետո եւ ասեց հետեւյալը. Նոեմբերի 9-ի պայմանավորվածությունները պետք է կատարվեն։ Եվ իրանք ինչ են ուզում կատարեն։ Փաշինյանը ասում է՝ լավ, եկեք կատարենք, բայց ով ասա, որ մենակ պետքա միջանցքը բացվի եւ նոեմբերի 9-ի պայմանավորվածությունը մենակ միջանցքի մասին չէր։ Պայմանավորվածությունը նաեւ նրա մասին էր, որ Ղարաբաղում պետքա ապրեն հայերը, պետքա լինի Լաչինի միջանցք, որը պետքա ապահովի ճանապարհ դեպի Ստեփանակերտից Հայաստան եւ հակառակ ուղությամբ, եւ իհարկե պետքա ռուս խաղաղապահներ համ ճանապարհը պահեն, համ էլ Ղարաբաղում ապրող հայերի անվտանգությունը։ Փաշինյանն ասում է՝ «Սարեք, մենք էլ այդ կանենք», բայց իրենք ասում են, որ դա անհնարին է, որտեվ Ղարաբաղցիք դուրս են եկել Ղարաբաղից։ Դերումն չկա 8-ը կետը, միջև 8 կետերը բոլորը չկան, չի կարող նաև լինել 9-րդ կետը, որը թելադրում է Սյունիքի միջանցք, բացառված է։ Փաշինյան ասաց, որ նույնիսկ եթե դա լինի, դա պետքա չլինի ինչ որ երրորդ պետության կողմից վերահսկելի ճանապարհ, դա կամ պետքա վերահսկվի հայկական ուժերի կողմից, կամ դա պետքա վերահսկվի միջազգային տարբեր ընկերությունների կողմից, այսինքն ոչ թե պետության կողմից, այլ կազմակերպությունների կողմից, օրինակ Գերմանիայում կա ինչ որ կազմակերպություն, որ զբաղվում է մաքսային ծառայության վերահսկողությամբ եւ առաջարկում է մաքսային ծառայություն։ Ազգությամբ գերմանացներ օրինակ կան, կանգնեն սահմանին եւ բնականաբար ոչ մի խտրական վերաբերմունք չի կարող լինել գերմանացու կողմից ադրբեջանցու նկատմամբ, ինչպիսին օրինակ կլներ հայերի կողմից, եւ դա կլինի ոչ թե պետության վերահսկողություն, այսինքն ոչ թե Գերմանիան կգա, այլ Գերմանիայում ստեղծված ինչ որ կազմակերպություն, որը երբեք չի ղեկավարվի պետության կողմից, եւ երբ ուզենաս իրան կհանես ու կբերես ուրիշ կազմակերպություն։ Եթե կա նման կազմակերպություն, որ կա Ռուսաստանում եւ Ռուսաստան առաջարկում է առանց իր պետական զինված ուժերի, Հայաստանը կարող է նաեւ քննարկի այդ։ Սրանց նպատակը մենակ Հայաստանի տարածքը բաժան-բաժան անելը, ով ինչ ուզի Հայաստանի հետ անի, Հայաստանի պետականությունը եւ ինքնիշխանությունը դնեն վտանգի տակ, եւ Հայաստանի ինքնիշխանության հետ ֆուտբոլ խաղան, այստեղից այն կողմ տշեն եւ անեն այն, ինչ որ ցանկանում են։ Սա է ամբողջությամբ նպատակը այս ամեն ինչի, որին դեմ ա դուրս եկել Իրանը, եւ ամբողջությամբ այս պետությունը կանգնած է Հայաստանի իշխանությունների կողքին, իարկեցեն իրանք, Պարսկաստանը եղբայրաբար մոտեցավ այս հարցին։ Իհարկե ինք ունի իր սեփական պետական շահերը, որը կարա համընկնի այս պայն Հայաստանի հետ ու դա լավ անդրադառնա, բայց ամենայն դեպս մարդիկ այս պայտրությամբ ամբողջությամբ կանգնած են Հայաստանի կողքին, եւ Իրանը թույլ պետություն չի եւ հենց այնպես պետություն չի, որի խոսքից կարելի է թռչել։ Իրանը ավելի վտանգավոր պետություն կարող է լինի Ադրբեջանի համար, քան Ռուսաստանը։ Սա թող ադրբեջանցները հասկանան ու իրենց ականջներին օղ անեն, եւ միջանցքի թեման այլևս փակվի իրենց ցանկացած այդ ձևերով, ոնց որ մտածում են, թե ռուսը կգա կկանգնի, Ադրբեջանը փոխադրումներ կանի։ Ոնց է դուք սա պատկերացնում։ Դա Հայաստանի Հանրապետությունն է եւ վերջ։ Ինչ կուզենք կանենք, միջանցք չի լինելու։